Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ելի ուզում եմ իրավական հարց բարձրացնել եւ փաստերի հսկայական խրձով եմ ներկայացել։ Ուզում եմ նախ ներկայացնել ձեզ փաստերը ու համապատասխան հարցադրում։ Ինձ մի ներկայացրեք, ուղարկեք իրավապահ մարմինը։ Ուղարկում ենք ըստ էության։ Շատ լավ։ Շատ բարի կանչեցնեմ հարցս։ Այս անգամ էլ ձեր բառերով ասած օզով ու կոչով մեծ կենթանու կոռուպցիայի մասին է հարցս։ Պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, դուք մերժեցիք խնամի բարեկամ սկզբունքով պաշտոնների նշանակվելը եւ պետության հաշվին հարստանալը։ Հիմա ձեր թիմակիցները անում են ճիշտ հակառակը։ Խոսքը ԿՊ խմբակցության ղեկավարի մասին է։ Նրա կինը Հայփոստի շարքային աշխատակցից դարձավ տնօրեն եւ ձեզանից կրկնակի բարձր աշխատավարձ է ստանում՝ մոտ 3 միլիոն։ Բացի այդ, Հայկ Կոնջորյանը խարդախության գործով անցած իր եղբոր հետ այնպես է դասավորել գործերը, որ առինջում կառուցապատողի հայտարարած գնից էժան 1 քառակուսի մետրը ընդամենը 300,000 դրամով, վաճառքի գինը 420,000 դրամ է, առանձնատուն է գնել։ Նույն կառուցապատողից բնակարան է գնել նաև Հայկ Կոնջորյանի մայրը եւ քույրը։ Այդ ընկերության տնօրենը եղել է Կոնջորյանի եղբայրը։ Հետքրրատվականը բացահայտեց, որ նրանք էժան են ձևակերպել տունը, որպեսզի եկամտարկից օգտվեն։ Այստեղ այն մեծ կենթանին չկա։ Երկրորդ դրվագը։ Ժողովուրդ օրաթերթը փետրվարի 19-ին բացահայտեց, որ Հայկ Կոնջորյանի եղբայրը վարորդական իրավունքի զրկված լինելով մեքենա է վարել, նրան տուգանել են։ Բայց որպեսզի նախկինում դատապարտված լինելը խիստ բաժի չսահմանի, գործում հայտնվել է ենթադրյալ կեղծ տեղեկանքը, որ Կոնջորյանը խիստ պատիժ չկրի։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պնդում է, թե նման տեղեկանք քննչական կոմիտեն չի տվել, քննչական կոմիտեն հայտարարում է, որ ստացել է ՆԳՆ համակարգից։ Եվ հիմա հարցը առաջանում։ Արդյոք իշխանական խմբակցության ղեկավարն իր եղբորը խիստ պատասխանատվությունից ազատելու համար օգտագործել է իր դիրքը կամ չի օգտագործել։ Էլի նույն ձևաչափով, պարոն վարչապետ, բարձրաձայնում եմ հարցը, որ իրավապահները գործընթաց սկսեն առանց քաղաքական կաշկանդվածությամբ, քանի որ գիտենք խոսքը վերաբերում է ԿՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին։ Կհրահանգեք ձեր ձևով, պարոն վարչապետ, չկաշկանդվեն եւ զբաղվեն Կոնջորյանի ընտանիքով։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները ունեն օրենքով սահմանված պարտավորություններ եւ պարտավոր են կատարել իրենց պարտավորությունները, բայց ես ելի եմ ասում, մենք չունենք պարտավորություն ձեր ասածները ընդունել հալած յուղի տեղ, որովհետեւ հիմա այդ բնակարանների թեման ես մի անգամ ասացի, հետո ինչ որ մի ժամանակ լռություն էր, հարգել լրագրողներ, որ հիմա իմանանք ձեզնից, փորձենք բարձել ձեզնից ով է բնակարան գնել եւ ինչ գնով, կարող է պարզվի եկեք այդ նույն սկզբունքը կիրառենք։ Հայաստանում հարյուրավոր ընդդիմադիր գործիչներ եւ լրագրողներ բնակարաններ են ձեռք բերել։ Մի րոպե, մի ընդհատեք։ Շատ լավ, եթե ուզում եք, ինքնահայտարարագրեք, ինչի՞ չեք հայտարարում, ով ինչ գնով է բնակարան ձեռք բերել, որ մենք էլ մի հատ հələ կարողանանք համեմատալ ձեր ասած գինը եւ իրականությունը համապատասխանում է իրան։ Այդ նույն միկրոֆոնի տակ կարելի է կանգնել եւ ձեր թերթի խմբագրի մասին տասնյակ էջերով նմանատիպ ճառեր կարդալ։ Բա որ մի հատ իրավապահ մարմինը փորձի դրանցից մեկով զբաղվել, ինչ եք ասելու, ասելու եք, վայ, քաղաքական հետապնդում եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն դուք այս ամբիոնը օգտագործում եք Հայաստանում հաստատված հոսքի ազատությունը օգտագործում եք մարդկանց հասցեին ուղակի մերկապարանոց մեղադրանքներ շպրտելու այդ պրինտ արած թղթե այդ փաստերը դուք եք գրել, դուք մի րոպե լսեք ինչ տարբերություն ձեր հետքի եւ ազատություն ռադիոկայանի միջեւ ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում եւ ասենք ենթադրենք բանի մյուս ռադիոկայանը ոնց էր ռուսական ռադիո Սպուտնիկի ու ազատության ռադիոկայանի միջև ոչ մի տարբերություն ես չեմ տեսնում եւ ձեր եւ հետքի միջև էլ ոչ մի տարբերություն չեմ տեսնում Էլ չեմ ասում, որ էլի ասում եք Հայփոստի աշխատող Հայփոստի աշխատող մարդը աշխատել է Հայփոստում կարիերային առաջընթաց ունեցել այսինքն ինքը աշխատում էր մի հատ ուրիշ տեղ բերեցին այդտեղ իսկ ինչի ինքը չի կարող աշխատել ինքը եկել աշխատավարձը բարձրացրել է թե վերջին 10 տարում այդ նույն աշխատավարձն է այսինքն այս հարցեր են որոնց պետք է անդրադարձ ունենանք թե չպետք է անդրադարձ ունենանք Բա այդքան ուրիշների աշխատավարձերով հետաքրքրվում եք, ձեր աշխատավարձերով ինչի՞ չեք հետաքրքրվում։
Ձեր աշխատավարձը ինչքանն է հայտարարագրվում եւ ինչքանը չի հայտարարագրվում։ Այս որ գալիս եք միկրոֆոնների տակ կանգնում, ինչ դուք հանրային բան եք անում, մարդկանց տեղեկատվություն կամ ապա տեղեկատվություն եք տալիս։ Գալիս միկրոֆոնների տակ կանգնում եք, հրեշտակի թևերը բացում ու սկսում գետնից բարձրանալ։ Այսինքն դա ինչ եք ուզում ապացուցեք։ Ուղարկեք այդ փաթեթը մնացած տոննաներով մակուլատուրան ուղարկեք իրավապահ մարմիններին։ Վարչապետը ոչ քննիչ է, ոչ հետաքննիչ է։ Վարչապետը ասում է իրավապահ մարմինները ունեն օրենքով սահմանված պարտավորություններ, եւ իրենք իրենց պարտավորությունները պարտավոր են կատարել։ Շնորհակալություն, հաջորդ Իրանք քաղաքական կաշկանդվածություն ինչքան ունեն այդ դեպքում, ուրեմն ձեր դեպքում էլ քաղաքական կաշկանդվածություն ունեն։ Ուրեմն եթե կա այդ քաղաքական կաշկանդվածությունը, պետք է համատեղ միաժամանակ հաղթահարվի այդ քաղաքական կաշկանդվածությունը։ Բայց ո՞նց է մարդուն կանչում են, որ քրեական գործը կարճեն 4 օր աղմուկ է, ստորագրահավաք է։ Այսինքն ինչ կամ տարբերակ կամ չեն հասկանում, այսինքն այդ համքարությունը այնքան գրագիտություն չունի, որ տարբերակի քրեական գործի կարճումը քրեական հետապնդումից, կամ որ ավելի վատ է, գիտի եւ հիբրիդային գործունեությամբ զբաղված։